իրապես այն առաջարկությունները, որոնք որ Հայաստանի կողմից ներկայացվել են մեր գործընկերներին, դրանք ամենևի նախապայմաններ չեն։ Մենք բազմիցս նշել ենք, որ որպիսի սահմանագծման և սահմանազատման գործընթացը գործնականում հնարավոր լինի իրականացնել, դրա համար նախքան գործընթացը սկսել է, անհրաժեշտ է ապահովել նվազագույն անվտանգային պայմանները, որպեսզի գործընթացը սկսվի, այդ թվում որպեսզի նաև համապատասխան հանձնաժողովը ձևավորվի։ Եվ ըստ էության Հայաստանի Հանրապետության առաջարկությունը հենց ուղղված էր և միտված էր այդ նշված երաշխիքների ապահովմանը, և ըստ այդմ մեր դիրքորոշումը շատ հստակ է, և կարծում եմ գործնականում, և մենք վստահաբար կհամոզվենք դրանում ընթացս, ուղղակի հնարավոր չի լինի սկսել նմանատիպ գործընթաց, որովհետև առանց դրա ռիսկերը շատ բարձր են, որ իրավիճակը կարող է էլ ավելի վատթարանալ։ Մեր ընկալումն այն է, որ մեր ռուս գործընկերները կիսում են մեր դիրքորոշումը, և մենք կարծում ենք, որ բանակցությունները պետք է շարունակել, որևէ պարագայում այս առաջարկությունից Հայաստանի Հանրապետությունը չի հրաժարվում, և կարծում ենք առաջին քայլ որպես նախադրյալ նմանատիպ գործընթաց սկսելու հայելային հետքաշումը լավագույն տարբերակն է։